Բարև ձեզ, հարգելի ընկերներ, բարև երկիր, բարև ժողովուրդ, բարև ազգ։ Քանի որ հերթական կիրակին է, նույնիսկ չգիտեմ այսօր պատարագին մասնակցել է վարչապետը թե ոչ, այսուհետ աշխատելու եմ հարգալից խոսել, ում մասին էլ որ խոսել։ Բայց հարց է մնում, իհարկե մեր ժողովրդին այդքան չի նյարդայնացնում այս հարցը, բայց պիտի որ նյարդայնացնի, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգը խախտել է, տապալել է, թե ոչ։ Առնվազն իր վերջի տարիների գործողությունների ընթացքում Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգը խախտում է կամ տապալել է սահմանադրական կարգը, թե ոչ։ Այս հարցը պետք է գիշեր ցերեկ քննարկեին իրավաբանները, հանգեին տարբեր եզրակացությունների, բայց դե ինչպես գիտեք, իրավաբանները ավելի լուրջ գործերով են զբաղված, այսպես թիթիզ բաների ժամանակ չունեն, կամ միգուցե հիասթափված են եւ կարիք չեն գտնում սենց բաներից խոսելու։ Եկեք մենք ինքներս, այնքանով որքանով որ խելքներս կտրում է, առնվազն քաղաքական մակարդակով գնահատական տանք։ Դրա համար ինչ ենք անում։ Բացում ենք Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, որի առաջին գլուխը կոչվում է Սահմանադրական կարգի հիմունքները։ Պարունակում է ընդհանուր 22 հոդված։ Եվ այդ 22 հոդվածը յուրաքանչյուրը, ով տառաճանաչ է եւ կարդալ գիտի, կարա բացի եւ կարդա։ Եվ յուրաքանչյուրը առնվազն որպես քաղաքացի իր գնահատականը, կարծիքը, նույնիսկ քաղաքական գնահատականը եւ որակավորումը կարող է տալ այս իրավական, առաջին հայացքից իրավական թվացող հարցին։ Բայց ինչպես գիտեք, սահմանադրությունը դա ոչ միայն իրավական եւ սահմանադրական կարգի տապալումը ոչ միայն իրավական, այլև քաղաքական եւ պետական գործողություն է։ Եվ այսպես շատ ժամանակ չծախսենք, միանգամից անցնենք վերջի հոդվածը, այդ առաջի գլխի, ես վերջից եմ գալու, ինչի, որովհետև առաջի հոդվածները երևի շատ եք լսել, առաջի հոդվածներին էլ կգանք։ Ուրեմն 22 հոդվածներից, որոնք վերաբերվում են սահմանադրական կարգի հիմունքներին, 22-րդը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանն է։ Կարծում եմ Նիկոլ Փաշինյանը այստեղ որևիցե խախտում չի արել։ Համաձայն եք, կարող եք չհամաձայնվել, կարող եք ձեր առարկությունները գրել։ Եվ հիմա տեսնենք 21-րդ հոդվածը ՀՀ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության խորհրդանիշերը, որտեղ երկրորդ կետը ասում է, որ Հայաստանի Հանրապետության զինանշանն է, կենտրոնում վահանի վրա պատկերված են Արարատ լեռը Նոյան տապանով, Նիկոլ Փաշինյանը Արարատ լեռի խորհրդանշականության վերաբերյալ ոտնձգություն թույլ տվել է, թե ոչ, հարգելիներս։ Իհարկե թույլ է տվել։ Հետևաբար 21-րդ հոդվածի երկրորդ կետով արդեն իսկ կա ոտնձգություն սահմանադրական կարգի հիմունքներով արձանագրված 21-րդ հոդվածի նկատմամբ։ Ուրեմն Արարատ լեռը Նոյան տապանով եւ պատմական Հայաստանի 4 թագավորությունների զինանշանները։ Սա գրած է սահմանադրության մեջ։ Պատմական Հայաստանի 4 թագավորությունների զինանշանները։ Պատմական Հայաստան հասկացության նկատմամբ Նիկոլ Փաշինյանը ոտնձգություն թույլ է տվել, թե ոչ։ Իհարկե, թույլ է տվել։ Ավելին, իրական Հայաստան կոչվող մի անհեթեթություն է առաջ բերել իբրև որպես գաղափարախոսություն կամ հակագաղափարախոսություն, ես կասեի, եւ ահա այս կետերով, այսինքն երկրորդ կետի այս երկու առանձին մասով Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգի հիմունքների նկատմամբ թույլ է տվել ոտնձգություն։ 20-րդ հոդվածը. Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Կարծում եմ, այս հոդվածի նկատմամբ էլ առայժմ ոտնձգություն չկա, փաստը չկա, եկեք, իմ կարծիքով, հա, դուք կարող եք այլ կարծիք ունենալ։ Հայաստանի, հա, հայկական սփյուռքի հետ կապերը, հոդված 19։ Հայաստանի Հանրապետությունը հայկական սփյուռքի հետ իրականացնում է համակողմանի կապերի զարգացում, հայապահպանությանն ուղղված քաղաքականություն, նպաստում է հայրենադարձությանը։ Ես կարծում եմ, որ այս կետը Նիկոլ Փաշինյանը շատ ուժեղ ձևով արել է, նպաստել է այս վերջի հատվածով, մասով, նպաստել է հայրենադարձությանը, այնպես է արել, որ 140 հազար հայ Արցախից վերադարձել են Հայաստան։ Այստեղ գերակատարել է պլանը, այսինքն Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգի հիմունքների այս բաժինը յուրովի հասկանալով հայրենադարձություն է իրականացրել։ Բայց չգիտես ինչու հայրենադարձությունը կա, բայց մարդիկ, ժողովուրդը, արցախահայությունը այնքան էլ իրեն լավ չի զգում Հայաստանում եւ այնքան էլ կամավոր չի եկել, այլ բռնի տեղահանվել է որպես ցեղասպանական ակտի հետևանք Ադրբեջանի կողմից իրականացված։ Նու կարելի է ասել, որ Սահմանադրության 17-րդ հոդվածը իրականացրել է ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ Իլհամ Ալիևը։ Եւ Նիկոլ Փաշինյանը ամեն կերպ Իլհամ Ալիևի այս իրականացրած ուրեմն ոտնձգությանը կամ չգիտեմ սահմանադրության իրականացմանը նպաստել է ամեն կերպ, այսինքն հայրենադարձություն։ Բայց հայապահպանման ուղղված քաղաքականությունը ահա տապալել է Նիկոլ Փաշինյանը, որովհետև նա պետք է Արցախում իրականացներ հայապահպանություն, ոչ այն բանի համար, որ Արցախը Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքներից դուրս է, ըստ Նիկոլ Փաշինյանի, այլ զուտ հենց նրա համար, որ դուրս է, պետք է իրականացներ հայապահպանման քաղաքականություն, որը չի արել։ Այսինքն 17-րդ հոդվածը նույնպես ուրեմն չի կատարել։ Գոնե հայապահպանության մասով։ Էլ չասեմ, որ այնտեղ եկեղեցիներ, գերեզմաններ եւ այլն դարձյալ Նիկոլ Փաշինյանը որպես գործադիրի ղեկավար չի արել։ Այսինքն այս հոդվածն էլ է խախտել։ Հոդված 18։ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին ինչ է ասում, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Առաքելական Սուրբ Եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում։ Նիկոլ Փաշինյանը ազգային եկեղեցի չի ճանաչում առաքելական եկեղեցին, նա համարում է դա ոչ ազգային, վերազգային, իսկ որոշ դեպքերում ապազգային, հակաազգային կառույց եւ ընկել է կուսակրոնություն, չկուսակրոնություն բառախաղի հետևից, որը ըստ էության ազգային եկեղեցու այսպես հիմնասյուներից չի, հա, դա կառավարման առանձնահատկություն է, թե կաթողիկոսը կամ եպիսկոպոսները, ի դեպ առանձնահատկությունը, որը մեր դարերում ամենևին իմաստ չունի, այսինքն լավ կլինի այդ կուսակրոնությունը ընդհանրապես հանեն, բայց եկեղեցին չի կարողանում հանի, որովհետև որքան որ ես եկեղեցականներից եմ հասցրել ճշտել, դա կհակասի այլ եկեղեցիների, քույր եկեղեցիների, այսպես մոտեցումներին, եւ մերոնք աշխատում են լավամարդ լինել, դուր գալ քույր եկեղեցիներին, մեր հայ եկեղեցականները, Նիկոլ Փաշինյանն էլ օգտվում է առիթից եւ քույր եկեղեցիներին այս հաճելի լինելու դրվագով չարաշահում է իր իշխանությունը, այսպիսով չճանաչելով Հայաստանի Հանրապետության Առաքելական Սուրբ Եկեղեցուն որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը։ Նու դրա ազգայինությունը չի ճանաչում։ Պետություն եւ կրոնական կազմակերպություններ։ Հայաստանի Հանրապետությունում երաշխավորում է կրոնական կազմակերպությունների գործունեության ազատությունը։ Սա նույնպես խախտում է եւ կրոնական կազմակերպությունները անջատ են պետությունից, երկրորդ կետով նույնպես խախտված է։ Հենց հիմա պետությունը շարքային քաղաքացու անվան տակ մտել է եկեղեցի, իրավապահները եկեղեցում իրականացնում են բռնաճնշումներ, սելեկտիվ արդարադատություն, հետապնդումներ, որոնք 17-րդ հոդվածի կոպիտ խախտում են։ 16-րդ հոդվածը. ընտանիքը որպես հասարակության բնական եւ հիմնական բջիջ, ես կարճ եմ կարդում, ուրեմն պետության հատուկ պաշտպանության եւ հովանավորության ներքո են։ Նիկոլ Փաշինյանը այսօր կաթողիկոսին մեղադրում է ընտանիք ունենալու մեջ։ Եթե հավատացյալները, հավատացյալ համայնքը կամ եկեղեցին կաթողիկոսին մեղադրեր ընտանիք ունենալու մեջ կամ որոշակի առանձին եպիսկոպոսների մեղադրեին ընտանիք ունենալու մեջ, ապա ըստ Սահմանադրության 16-րդ հոդվածի պետության հատուկ պաշտպանությունը եւ հովանավորությունը պետք է տարածվեր նրանց ընտանիքների վրա։ Այսինքն, եթե նույնիսկ մենք կամ եկեղեցականները կաթողիկոսի ընտանիքի նկատմամբ ոտնձգություն թույլ տային, ասեին դու խի ընտանիք ունես, նկարները հրապարակեին եւ այլ եւ այլն, պետությունը սահմանադրական պարտավորություն ունի, ասում են պոզիտիվ պարտավորություն ունի, միջամտել եւ թույլ չտալ, որպեսզի այդ մարդկանց ընտանիք ունենալու համար մեղադրանքներ ներկայացվեն։ Բայց փոխարենը հենց պետությունը, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, իր իրավապահներով, բլոգերներով, պատգամավորներով հարձակվել են կաթողիկոսի վրա, մեղադրելով նրան ընտանիք ունենալու մեջ։ Նախորդ հոդվածներում ես ցույց տվեցի արդեն, որ չի կարելի սենց բան անել, մեղադրել, բայց եթե նույնիսկ մեկը գտնվեր մեղադրող, իրանք պիտի պաշտպանեին։ Ուրեմն սա այս կետով եւս սահմանադրական կարգի հիմնական, ուրեմն դրույթները խախտված են։ Հոդված 15. Մշակույթի, կրթության, գիտության խթանումը, հայոց լեզվի եւ մշակույթի ժառանգության պաշտպանությունը։ Պետությունը խթանում է մշակույթի, կրթության, գիտության զարգացումը։ Երկրորդ կետ։ Հայոց լեզուն եւ մշակութային ժառանգությունը պետության հոգածության եւ պաշտպանության ներքո են։ Էլի գալիս ենք պատմական Հայաստանի, Արարատ լեռի եւ էլի մի շարք խորհրդանիշերի, որոնք մշակութային ժառանգություն են նաեւ։ Եւ սրանց նկատմամբ, սրանց պաշտպանելու փոխարեն, հոգածության եւ պաշտպանության փոխարեն, այսօրվա դրությամբ պետությունը հարձակվել է սրանց վրա։ Ավելին, կրթության նախարարության հետ միասին, եթե չեմ սխալվում, ինչ որ մի գաղափարախոսություն էին մշակել, այ անունը չեմ հիշում, էլի իրանց իրական Հայաստանը գովերգող, որով պետական ֆինանսավորում պիտի ստանային մշակութային ժառանգության դեմ իրական Հայաստան կոչվածի օգտին, ուրեմն մշակութային ծրագրերը։ Այսինքն մշակութային ժառանգության դեմ իրականացվող մշակութային քաղաքականությունը պիտի հատուկ աջակցություն ստանար եւ ֆինանսավորվեր պետության կողմից։ Այդպիսի որոշում են դրել քննարկման։ Չգիտեմ վերջնականապես որոշել են թե ոչ։ Սա էլ Սահմանադրության 15-րդ հոդվածի խախտում է, հարգելիներս։ Գնանք 14-րդ հոդվածին՝ զինված ուժերը եւ պաշտպանությունը։ Հայաստանում զինված ուժերը քաղաքական հարցերում պահպանում են չեզոքություն եւ քաղաքացիական վերահսկողության ներքո են։ Այս կետը եկեք տեսնենք։ Եւ քաղաքացիական վերահսկողության ներքո են։ Դուք նկատել եք զինված ուժերի, սա 14-րդ հոդվածի երկրորդ կետն է, քաղաքացիական վերահսկողության ինչ որ մի դրսևորում։ Ես օրինակ նկատել եմ Արթուր Համբարձումյանը Գյումրիից, ամեն օր գրեթե լայվ է անում, խորհուրդ եմ տալիս գտնել եւ լսել։ Արթուր Համբարձումյանը վերջերս մի քանի լայվերի մեջ խոսում է այն մասին, որ կարծեմ Սյունիքի մարզում, ստույգ տեղը չի ասում, բայց կարծեմ Սյունիքի մարզում կան դիրքեր, որտեղ մեր զինվորները իրենց հայկական դիրքերը հասնելու համար հատուկ ստուգման են ենթարկվում ադրբեջանական անցակետերում։ Այսինքն ադրբեջանցիները ներթափանցել են մեր տարածք, բռնի ձևով օկուպացրել են մեր տարածքները, ինչով սահմանների անձեռնմխելիությունը խախտված է արդեն զինված ուժերի, ուրեմն որպես պարտականություն եւ սրա համար էլ որպես պատասխանատու է Նիկոլ Փաշինյանը։ Ահա մտել են մեր տարածք եւ մեր զինվորների ճանապարհին այնպես են դիրքավորված, երբ որ մեր զինվորները գնում են այդ լեռնային, բարձրանում են դեպի իրենց դիրքեր, որ մինչև իրենց դիրքեր հասնելը մեր զինվորականները ադրբեջանցիների միջով են անցնում, որտեղ ադրբեջանցիները հատուկ ստուգում են մերոնց, նայում են հո պատրոն շատ չեն տանում, հո ինչ որ ավելորդ զենք չեն տանում, նոր թողնում են, որ մերոնք գնան հասնեն իրենց դիրքերին։ Ահա սա քաղաքացիական վերահսկողության դրսևորում է Արթուր Համբարձումյանի կողմից, իմ բարեկամ, իմ մտերիմ Արթուր Համբարձումյանի կողմից, գյումրեցի, ուրեմն բարձրաձայնված, որը պետության կողմից անտեսված է, որը մամուլի կողմից անտեսված է, ոչ մի հրապարակում, ոչ մի լրատվական այս հայտարարության հետքերով չի գնացել։ Եվ այո, սահմանների անձեռնմխելիությունն ու տարածքային ամբողջականությունը խախտված է զինված ուժերի պատասխանատու վարչապետի կողմից, այսինքն հոդված 14-ը նույնպես խախտված է։ Գնում ենք հոդված 13-ին։ Ովքեր նոր են միացել, հիշեցնեմ, որ մենք քննարկում ենք Սահմանադրության առաջին գլուխը, որը վերնագրված է սահմանադրական կարգի հիմունքները։ Եւ տեսնում ենք, թե քանի հոդված է, 22 հոդվածից քանի հոդված է խախտված, եւ այսպիսով արդյոք Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգը տապալել է Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ։ Ահա մենք դա ենք քննարկում։ Եւ այսպես արտաքին քաղաքականությունը, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը իրականում է միջազգային իրավունքի հիման վրա բոլոր պետությունների հետ բարիդրացիական փոխշահավետ հարաբերություններ հաստատելու նպատակով, ուրեմն միջազգային իրավունքի հիման վրա։ Առանձին օրինակ չեմ կարող հենց այս պահին բերել, թե միջազգային իրավունքի հիման վրա ինչն է խախտված, բայց այդ սահմանների անձեռնմխելիությունն է խախտված, իրար գործերի չմիջամտելն է միջազգային իրավունքի վրա հիման վրա խախտված, Ադրբեջանը մեզ մոտ սահմանադրություն փոխելու պատվեր է իջացնում, Ադրբեջանը մեզ մոտ առանձին հասարակական կազմակերպություններ եւ կրոնական կազմակերպություն հետապնդելու, այսպես ասած, պատվեր է իջացնում, խոսույթ է թելադրում, դպրոցներում նկարները հերոսների, զոհվածների դնել չդնելու հարց է քննարկում եւ այլ եւ այլ, այսինքն միջազգային իրավունքի հիման վրա բազմաթիվ բաներ արդեն իսկ խախտված են եւ ավելին միջազգային իրավունքը ճանաչում է Արցախի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի հայության ինքնորոշման իրավունքը եւ Նիկոլ Փաշինյանը չի ճանաչում միջազգային իրավունքի այս դրույթը, չի ճանաչում։ Ասում է, չէ, մենք սխալ ենք արել, մենք հարձակվել ենք, մենք օկուպանտ ենք, թե միջազգային իրավունքը ասում է, որ գոյություն ունի ինքնորոշման իրավունք։ Եվ արցախցիները բոլոր հիմքերն ունեին, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, հայությունը, բոլոր հիմքերն ունեին անկախանալու սովետական Ադրբեջանից։ Հետո, եթե սովետականից չի ստացվում, ասենք թե անկախ Ադրբեջանից, թեև անկախ Ադրբեջանի կազմում, ինչպես ժամանակին Քոչարյանն էր ասում, երբեք Լեռնային Ղարաբաղը չի եղել։ Այնպես որ հոդված 13-ն էլ կարելի է ասել խախտված է Նիկոլ Փաշինյանի եւ իր իշխանության կողմից։ Հոդված 12. Շրջակա միջավայրի պահպանությունը եւ կայուն զարգացումը։ Պետությունը խթանում է շրջակա միջավայրի պահպանությունը։ Հետքը, եթե չեմ սխալվում, հետքն էր։ Վերջերս ուսումնասիրություն էր արել, թե միլիոնավոր դոլարների ծախսով անտառներ տնկելը ինչքանով են արդյունավետ եղել եւ ինչքանով են այդ անտառները տնկվել այնտեղ, որտեղ պիտի տնկվեին։ Եւ ցույց է տալիս, որ նախ գործը չի արված, 90%-ից ավելը գործի չի արված, այդ փողերը անհիմն են ծախսվել, այնտեղ որտեղ տնկել են չորացել է, կամ էլ տնկել են այնտեղ, որտեղ պետք չէր տնկել։ Էս մի հոդվածով, էս մի հետքի հոդվածով արդեն պարզ է դառնում, որ շրջակա միջավայրի պահպանությունը պռավալ է տրված։ Նույնը կարելի է ասել բազմաթիվ ռեկլամ արված, գովազդված ծառատունկերի մասով, որ ՔՊ-ն իբր թե արել է ու այդ ծառերը լրիվ չորացել են։ Ահա։ Բնական պաշարների ողջամիտ օգտագործումը, Ամուլսարի դեպքը ձեզ օրինակ, որ բնական պաշարների ողջամիտ օգտագործումը մի խոսքով չի իրականացնում։ Ամուլսարով ասեմ ինչա կատարվում։ Շմակ փորձաքննություններ արվել շրջակա միջավայրի ШՄԱԳ ազդեցության, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնվորն է, չգիտեմ։ Մի խոսքով շմակ փորձաքննություններ արվել, որը դատարանը որոշել էր, որ այդ փորձաքննությունը թերի է, անվավեր է։ Արդյունքում պետք է սպասեին մինչև նոր փորձաքննություն լիներ, որը թույլ կտար իրականում Ամուլսարը պետք է շահագործվի, թե ոչ, հանք որպես։ Ահա մինչև այս երկրորդ փորձաքննությունը, նորմալ փորձաքննությունը կլինի, բողոքարկել են դատարանում եւ գնացել է, եթե չեմ սխալվում, վերաքննիչ։ Բայց վերաքննիչը փոխանակ այս հարցը շատ արագ լուծի, պատասխան տա, ձգձգում է, տարիներով ձգձգում է հարցը։ Իսկ այդ ձգձգման արդյունքում հանքի վրա շարունակում են գործողություններ իրականանալ։ Այսինքն խախտվում է հոդված 12-ը, եւ ոչ միայն 12-ը, այս դեպքում մի քանի հոդվածներ են խախտվում, թե սահմանադրության, թե օրենքների։ Ամուլսարը ձեզ օրինակ, կարելի է էլի բազմաթիվ օրինակներ բերել, բայց եկեք այսքանով սահմանափակվենք։ Եւ այսպես այս հոդվածն էլ Նիկոլ Փաշինյանը։ Տնտեսական կարգը, Հայաստանի Հանրապետության տնտեսական կարգի հիմքը սոցիալական շուկայական տնտեսությունն է, որ հիմնված է մասնավոր սեփականության, տնտեսական գործունեության ազատության, ազատ տնտեսական մրցակցության վրա եւ պետական քաղաքականության միջոցով ուղղված է ընդհանուր տնտեսական բարեկեցությանը, սոցիալական արդարությանը։ Այս կետերից շատերը կարելի է վերանայել, այսինքն վերցնել դնել, այսպես ասեմ, բայց մի բան հաստատ է, որ ազատ տնտեսական մրցակցությունը պետության կողմից գոնե, ասեք, դրամաշնորհների, տենդերների հարցով խախտված է։ Արթուր Չախոյանը առնվազն Երևան քաղաքի բազմաթիվ շինարարություններում ցույց է տալիս, թե ոնց են պետական միջոցները կամ հանրային համայնքային միջոցները իրանց շներին տալիս որպես տենդեր եւ իրանց շները այդ փողերը մսխելով այնտեղ մի ինչ-որ ստից գործ են շպրտում քաղաքացիների երեսին աչքակապոցի իրականացնելով։ Այնպես որ առնվազն էս ազատ տնտեսական մրցակցությունը այն պահով, որ պետությունը պիտի անի, գոնե, դա չի անում։ Էս վերջերս բացահայտվեց, որ մի հասարակական կազմակերպության կես միլիոն դոլար փող են տվել առանց մրցումի եւ գաղտնի։ Պարզվում է այդ գաղտնիքն էլ ինչումն է, պարզվում է այդ հասարակական կազմակերպությունը դեռ, եթե չեմ սխալվում, եթե չեմ սխալվում, 19 թվականից զբաղված է ինչով, Նիկոլ Փաշինյանի համար իրական Հայաստանի գաղափարախոսությունն են, ուրեմն, մշակում կես միլիոն դոլարով։ Կես միլիոն դոլարով իրական, մեկը վերցրեք, կարդացեք, կես միլիոն դոլարանոց պրոդուկտ է էդի։ Մի հատ կարդացեք այդ եզությունը ինչ ա գրած։ Այդ եզության համար կես միլիոն դոլար փող ա դուրս գրվել, գաղտնի, առանց մրցույթի։ Այսինքն, էլի եկանք նրան, որ այս հոդված 11-ը, հարգելիներս, խախտված է։ Հոդված 10, սեփականության երաշխավորումը։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է, հավասարապես պաշտպանում է սեփականության բոլոր ձևերը։ Ընդերքի եւ ջրային ռեսուրսները պետության բացառիկ սեփականություն են։ Ընդերքի մասով արդեն ասեցինք, որ խախտվում է, եւ մասնավոր սեփականության ձևին վերադառնամ, հարգելի ժողովուրդ, միջազգային արբիտրաժային դատարանը Սամվել Կարապետյանի սեփականության հետ կապված միջանկյալ որոշում կայացրեց, որի վրա պետությունը թքած ունի։ Թքած ունի։ Հոդված 10-ը եւս խախտված է։ Հոդված 9՝ տեղական ինքնակառավարման երաշխավորումը։ Ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տեղական ինքնակառավարումը որպես ժողովրդավարության էական հիմքերից մեկը։ Այսինքն, անկախ նրանից Վարդան Ղուկասյանն է Գյումրու քաղաքապետ թե ով, եթե տեղի ժողովուրդը, գոնե նրանց այն մասը, ովքեր մասնակցել են ընտրություններին, այնպես են ընտրություն արել ձեր դեգեներատ համակարգով, ընտրակարգով, բայց դա է օրենքը, տենց է գրած, տենց են արել, ուրիշ օրենք գրեք, ուրիշ ձև անենք։ Անկախ նրանից Վարդան Ղուկասյանը ձեզ դուր է գալի թե չէ, սելեկտիվ արդարադատություն, տեսեք, ես չեմ ասում Վարդան Ղուկասյանը արդար է։ Ես ասում եմ, այդ գալաթը, որ արել է Վարդան Ղուկասյանը, իմ կարծիքով, միգուցե ես էլ եմ սխալվում, 1000 հոգի նրանից բացի արել են, բայց 1000-ի մեջ հենց իրան եք բռնում, որտեղ ՔՊ-ական չի։ Նույնը վերաբերում է Վանաձորի քաղաքապետին, որը ՔՊ-ական չի, բայց տեղական ինքնակառավարման ղեկավար է վերջին հաշվով ընտրվել։ Նույնը վերաբերում է Մասիսի քաղաքապետին, որ 7 տարի լռելուց հետո այդ մարդը երկու անգամ վերընտրվել է, ընտրվել է որպես քաղաքապետ։ Լավն է, վատն է, գողական է, չգիտեմ ինչական է, ինձ մեկ է։ Գրած է. Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տեղական ինքնակառավարումը որպես ժողովրդավարության էական հիմքերից մեկը։ Եվ պարզվում է օր ծերության 7 տարի հետո, 8 տարի հետո այդ մարդուն ինչ են անում, կալանավորում են, թե ձերբակալում են, մի խոսքով, ազատազրկում են։ Այսինքն ազատազրկում են բոլոր այն տեղական ինքնակառավարման ղեկա, մի հոգուն էլ Փարաքարում գնդակահարեցին, ովքեր ես չգիտեմ։ Այսինքն ինչ է ստացվում։ Եթե տեղական ինքնակառավարման ղեկավարները իրանց շները չեն, այսինքն նիկոլական, ՔՊ-ական չեն, ուրեմն նրանք կամ ձերբակալվում են, կամ դեպք ունենք նաև, որ գնդակահարվել է մարդը։ Էսենց ոնց։ Էսպես է Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում տեղական ինքնակառավարումը։ 9-րդ հոդվածը նույնպես խախտված է։ Ի դեպ, Սրբուհի Գալյան, եթե չեմ սխալվում, Տիկին ջան, այտենց ոնց որ պատասխանում ես հարցերին։ Այս տեսանյութը ուղարկեք Սրբուհի Գալյանին, թող նայի։ Տենց։ Կարա տենց նայի։ Գաղափարախոսական բազմակարծությունը և բազմակուսակցական համակարգը։ Արդեն իսկ այդ պետությունը, որ մշակույթով խթանելու էր, այդ որ բերել էին, էլի, այդ օրինագիծ, օրինագիծ էր թե ենթաօրենսդրական ակտ էր, չգիտեմ, որ բերել էին, որ պիտի մշակույթի իրական Հայաստանին ուղղված, ուրեմն խրախուսում լինի, դա արդեն բազմակարծության դեմ է։ Հայաստանի Հանրապետություն երաշխավորում է գաղափարախոսական բազմակարծությունը և բազմակուսակցական համակարգը։ Կուսակցությունը կայացած չէ, գաղափարախոսական բազմակարծությունն էլ, նու, էլի զարգացած չէ, որովհետև գաղափարախոսություն չկա։ Կուսակցությունները կազմավորում և գործում են ազատորեն։ Կուսակցությունը գործոնը չեն կարող հակասել ժողովրդավարման։ Կուսակցությունների կառուցվածքը և գործունեությունը չեն կարող հակասել ժողովրդավարական սկզբունքներին։ Կուսակցությունները նպաստում են ժողովրդի քաղաքական կամքի ձևավորմանն ու արտահայտմանը։ Երև և երրորդ և չորրորդ կետեր։ Հենց ՔՊ կուսակցության մեջ Հովիկ Աղազարյանին իր գաղափարական անհամաձայնություններից ելնելով սկսեցին շանտաժ անել։ Իրենց լիազորությունները չարաշահելով, թույլատրվածից անցնելով անձնական կյանքն ու նամակագրությունը իրար մեջ հանրայնացնել և հետո բանավոր հրապարակել, փորձելով զրկել մանդատից։ Այսինքն, այս մարդը ձեր կուսակցության մեջ, հենց ՔՊ-ի մեջ, Նիկոլ Փաշինյանի կուսակցության մեջ, արդեն խախտվել այս դրույթը, որ հակասել է ժողովրդավարական սկզբունքներին։ Կարանք ասենք, այս հոդվածն էլ է խախտված։ Էլի կարելի է օրինակներ բերել։ Ընտրական իրավունքի սկզբունքները։ Ազգային ժողովի համայնքների ավագանիների ընտրությունները, ինչպես նաև հանրաքվեներն անցկացվում են ընդհանուր, հավասար, ազատ և ուղղակի ընտրական իրավունքի հիման վրա գաղտնի քվեարկությամբ։ Հավասար և ազատ։ Հիմա ես տեղական ինքնակառավարման թեկնածություն դնեմ, իմ կողը կկանգնեն իմ ընկերները և իմ միգուցե դրկիցները, հարազատները, ովքեր իմ համերկրացիներն են, ասենք վեդեցիներ։ Նիկոլ Փաշինյանի դեպքում Մեղրիից մինչև Նոյեմբերյան ինչքան ՔՊ-ական տանձիպոչ կա, որպես տեղական ինքնակառավարման ղեկավար կամ չգիտեմ ով, հավաքվում գալի լծվում են տեղական ինքնակառավարման ընտրություններում։ Այսպիսով հավասարությունը առնվազն խախտելով, այսինքն օգտագործում է ադմինիստրատիվ ռեսուրս։ Էլի վերադառնամ Արթուր Չախոյանի հրապարակումներին, որտեղ Երևան քաղաքի քաղաքապետի ընտրության ժամանակ բերել էր, լցրել էր պոլիկլինիկաներից և դպրոցներից։ Մարդիկ խոստովանում էին, որ իրանց բերել են պոլիկլինիկաներից և դպրոցներից։ Ու այսպիսի բազմաթիվ բաներ։ Շատ մարդիկ չեն համարձակվում քաղաքական աջակցություն ցույց տալ, բիզնեսմեններ, որովհետև ինչ ա լինում, նրանց վրա սկսում է հարկային առանձնահատուկ հսկողություն և այլն, և այլն։ Այսինքն, այս դրույթն էլ ընտրական իրավունքի երաշխավորումը դարձյալ խախուտ է, դարձյալ թերի է, առնվազն թերի է։ Ավելի Նիկոլ Փաշինյանի իրենց ներքին խմբում որ լրատվականի լրագրողն է, էլի եթե չեմ սխալվում Հետքին էր, կներեք, Հետքն ա մոտս ասոցացվում, էլի։ Լրագրողին սխալմամբ իրենց չաթի մեջ էին ավելացրել, որտեղ նա կարդացել էր Նիկոլ Փաշինյանի այդ գրառումը, որ տնեցիքին հավաքեք, եկեք միտինգի։ Տնեցիքին հավաքեք, եկեք միտինգի։ Բայց որ բանը եկեղեցական Չալոյին էին ասել, անունը ոնց էր։ Մի խոսքով գիտեք, Օհանավանքի Չալոն։ Օհանավանքի Չալոյին էին ասել, ընկեր Ստեփան, ես քեզ սկզբում հասկանում էի։ Ես քո բերած հիմունքները, հիմնավորումները հասկանում էի։ Բայց դու բարոյական օրենքներից զուրկ ես, ապե։ Դա իմ գնահատականն է։ Օրը կգա ավելի մանրամասն կարտահայտվեմ հենց քո մասին։ Ահագին տեղեկություն եմ ճշտել։ Մենակ մի բան կասեմ, հարգելի ժողովուրդ, այդ ոնց եղա, որ Օհանավանքը դուք գիտեք դա շատ հարուստ տեղ է քահանայի համար։ Մի բան ա լինես Օհանավանքում, մի բան ա լինես այն լեռնային գյուղերից մեկի եկեղեցում քահանա։ Դրանք տարբեր բաներ են։ Նախ հարցրեք, թե այդ ոնց եղա, որ այդ Չալոնը տեղ դառավ քահանա, եկեղեցին, որ այդքան փիսն էր, կաթողիկոսը այդքան վատն էր, այ ապերախտ։ Այդ ոնց քեզ ուղարկեց Օհանավանք։ Էդի ոնց որ բժիշկներ են, սովետի ժամանակ բժիշկներին ուղարկում են, ոնց որ մեկին ուղարկեն հանրապետական կենտրոն, մեկին էլ ուղարկեն հեռավոր լեռնային մի գյուղում որպես բանը, տենց մենավոր բժիշկ, մեկին էլ ուղարկեն հանրապետական կենտրոն աշխատելու։ Այդի տենց տարբերություն ա, էլի, այդ դու ոնց է հայտնվեցիր, այ ապերախտ։ Քեզ տուն տեղ էր տվել եկեղեցին։ Եթե չեմ սխալվում, ավտոյի հարց ա լուծվել։ Դու մի հատ ասա տարեկան, ամսեկան ինչքան ա եղել քո եկամուտը, այ ապերախտ։ Ասա ամսեկան ինչքան փող ես աշխատել այդտեղ։ Հալալ լինի քո աշխատածը։ Մարդիկ տվել են, դու էլ վերցրել ես, հալալ լինի։ Մի հատ ասա Օհանավանքում ինչքան ես դու աշխատել։ Լավ, հարցս վերաձևակերպեմ, քանի միլիոն դրամ ես աշխատել ամիսը։ Այ ապերախտ։ Թե Նիկոլենք մեկ-երկուս կանչել են իրանց տունը, չգիտեմ ինչ արարողություններ անելու, համապատասխան ծրորով էլ շնորհակալություն են հայտնել և միգուցե նաև առաջարկել են կաթողիկոսի տեղապահ, չգիտեմ, թե էսպես ա եղել։ Ասենց ձևակերպումներս տամ, վաղը դատարանում, ձեր դատարանում կարողանամ պատասխանել հարցերին։ Ժողովուրդ, հարցրեք, քանի միլիոն ա այդ անձնավորությունը ստացել Օհանավանքում աշխատելու։ Մի հատ հետաքրքրվեք, քանի հարգանի տուն ա սարքում ու որտեղից քահանային այդքան եկամուտ այդ տունը սարքելու։ Մի էսենց մի քանի բան հələ հրապարակեք, տեսնեմ, հարգելի լրատվամիջոցներ, հələ հետաքրքրվեք։ Բայց քեզ չալո, դու բարոյական օրենքներից զուրկ ես։ Ես քեզ հասկանում եմ, ես այս եկեղեցում եղած ապականությունն էլ գիտեմ։ Վաղուց գիտեմ, դու հələ չէիր էլ ընդունվել ճեմարան, ապեր ջան։ Դու հələ չէիր էլ որոշել եկեղեցական դառնալ, ես այդ գիտեի։ Բայց քո պահվածքը, քո վարքը, այսքան ճանապարհ անցնելուց հետո այսպես դիրքավորվել, դու հələ պատասխանդ ստանալու ես, հələ վայելի, վայելի օրը կգա պատասխանելու։ Հա, ինչ էի ասում։ Ընտրական իրավունքը, օրինականության սկզբունքը, ուշադիր։ Պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, անձինք, պաշտոնատար անձինք, ոչ թե կաբինետում եղած ժամանակ, այլ քանի ինքը պաշտոնատար անձ ա։ Իրավունք ունեն կատարել, իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքներով։ Եթե լիազորված չեն մտնել եկեղեցի, կուսակցություն ստուգել, կուսակրոնություն ստուգել, եթե դրա համար լիազորված չեն, ապա իրավունք չունեն։ Դա օրինականության սկզբունքի, այսինքն հոդված 6-ի խախտում է։ Ահա, այսքանը։ Այս կետով բազմիցս խախտված է օրինականության սկզբունքը։ Հինգերորդ կետ՝ իրավական նորմերի աստիճանակարգությունը, Սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ եւ այլն, բայց այստեղ մի հատ կարեւոր կետ եմ ուզում ասեմ։ Հայաստանի Հանրապետության վավերացրած միջազգային պայմանագրերի եւ օրենքների նորմերի միջև հակասության դեպքում կիրառվում է միջազգային պայմանագրի նորմերը։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, որ եթե միջազգային դատարանը քեզ ասում է Սամվել Կարապետյանի սեփականության նկատմամբ ոտնձգությունները դադարեցրու, դու չես ասում մենք ներքին այսպիսի օրենք ունենք, մենք դրանով կշարժվենք։ Կիրառվում է միջազգային պայմանագրերի նորմերը։ Սա եւս խախտված է, առնվազն էս մի օրինակով։ Եթե ինչ-որ բան սխալ եմ ուզում, հուսամ իրավաբանները կմիջամտեն, կգրեն, կասեն։ Չորրորդ հոդված. Իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման սկզբունքը։ Պետական իշխանությունը իրականացվում է Սահմանադրության եւ օրենքների համապատասխան, օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների բաժանման ու հավասարակշռման հիման վրա։ Հովիկ Աղազարյանի դեմ ոտնձգությունը, ԲԴԽ-ի նախագահի SMS-ով ցրելը, սրանք հանդիսանում են դատական եւ օրենսդիր իշխանության նկատմամբ ոտնձգություն գործադիրի կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից։ Էս կետը մի այլ կարգի խախտվել է։ Ասել, որ շրջափակեք դատարանները, շրջափակել դատարանները, թույլ չտար դատարանները գործեն, մինչև չգիտեմ ինչ, յանի վեթինգ է անում, որ այդպես էլ չարեց։ Սա էս հոդվածի խախտում է։ Բազմիցս Նիկոլ Փաշինյանը քիթը խոթել է պարլամենտի եւ դատական իշխանության գործերին։ Ավելին, Վանեցյանի հետ գաղտնալսումների ժամանակ էին գլխից բանին ձերբակալել չձերբակալելու, դատել չդատելու հարցը դատավորի հետ խոսացած է թե չէ, էլի Վանեցյանը քննարկվում էր Նիկոլ Փաշինյանի հետ։ Այսինքն բազմաթիվ փաստեր կան, որ չորրորդ հոդվածը նույնպես խախտված է Սահմանադրության։ Հոդված երրորդ. մարդը, նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքները եւ ազատությունները։ Հիմա խոսք ա գնալու գաղտնալսումների, գաղտնի տեսաձայնագրությունների, դրանք մամուլում իբր թե տենց արտահոսք տալու, ներողություն եմ խնդրում, մի հատ մի կում խմեմ էլի։ Ատում եմ, երբ որ եթերի ժամանակ բան են խմում, բայց էս ներող եղեք։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է։ Մարդու անօտարելի արժանապատվությունն իր իրավունքների, ազատությունների անքակտելի հիմքն է։ Մարդու արժանապատվությունը, անօտարելի արժանապատվությունը ոտնահարվում է հենց ձեր գաղտնալսումներով, ձեր անձնական կյանք մտնելով, ձեր SMS-ներ կարդալով եւ այլ եւ այլն։ Մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներն ու ազատությունների հարգումն ու պաշտպանությունը հանրային իշխանության պարտականությունն է։ Դուք հերիք չի պարտականությունն եք խախտում, այլև դուք ինքներդ եք խախտում այդ արգելքները։ Այսինքն, եթե ուրիշը խախտեր, դուք չմիջամտեիք, թույլ տայիք, արդեն ձեր վրա մեծ խոսակցություն կար, մեծ կշտամբանք կար։ Բայց երբ որ դուք հերիք չի անգործություն եք ցուցաբերում, երբ որ դրանք հրապարակվում են այս կողմ, այն կողմ, մի հատ էլ դուք անձամբ եք էդի լսում, գաղտնալսում, հետո հրապարակում, մոնտաժ անում, որպես իբրև քրեական նյութի բան, մաս հրապարակում, մոնտաժ արած։ Հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներով եւ ազատություններով, որպես անմիջականորեն գործող իրավունք։ Իսկ դուք սահմանափակված եք, այլ լխտիներ, այլ գռեհիկներ, դուք սահմանափակված եք ամենևին։ Հոդված երկրորդ։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովրդին, ոչ թե նիկոլականներին, այլ ժողովրդին։ Հայաստանում կա 3 միլիոն ժողովուրդ։ Նիկոլին ձայն ա տվել, այդ 3 միլիոնից ենթադրենք 800 հազարը։ 2 միլիոն 200 հազար ժողովուրդ Նիկոլին ձայն չի տվել։ Բայց իրանց ա պատկանում այդ իշխանությունը։ ժողովուրդն իր իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների, ասեցինք, որ ազատ չեն արդեն, հանրաքվեների, քանի հանրաքվե այս 7 տարում իրականացվել, պարոն Փաշինյան, իբրև ժողովրդի տենց սատարն ես, իբրև ժողովրդին աջակից ես, իբրև թե պաշտում ես ժողովրդի իշխանությունը, քանի հանրաքվե է քո օրոք, իշխանության օրոք, այս վերջին 7 տարիների ընթացքում, 7.5 տարիների ընթացքում քո իշխանավարման, քանի հանրաքվե է Հայաստանում եղել և քանի հսկայածավալ համահայկական, համահայաստանյան հարցեր ա եղել քննարկված, որոնք պիտի որ գնային հանրաքվեի։ Զրո, զրո հանրաքվե ա քո օրոք, իբրև թե ժողովրդի, ժողովրդավարության պաշտպան, ժողովրդի, այսպես, ինչ ասեմ, ժողովրդավարության, այսպես, քարոզիչ, ոչ մի հանրաքվե։ Ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց միջոցով։ Իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Պարոն Փաշինյան, 2018 թվականի մայիսին իշխանության յուրացում չեղավ ձեր ու ձեր խմբակի կողմից։ Հետաքրքիր է։ Այն որ ասում եք հեղափոխություն։ Բա հեղափոխություն, հեղափոխություն։ Ինչի՞ ազգային ժողովը չցրեցիք, ու ինչի՞ Աշոտյանի կուսակցության կողմից ընդունեցիք վարչապետի մանդատը, ձեր խմբակին բերելով իշխանության։ Չէ՞ որ կարող է Աշոտյանը այնտեղ ազնիվ արդար էր ընտրվել։ Թե 17 թվին արդեն որոշել էիք, որ քեզ պիտի բերեն, դրա համար այդ ընտրությունները ճանաչեցիր որպես լեգիտիմ, որովհետև 17 թվին քեր ականջին արդեն շոշնջացել էին։ Ես սա կարող եմ ապացուցել 16 թվի փաստերը վկայակոչելով ՊՊՑ գնդի գրավման ժամանակ, երբ էիք դուք, երբ ասում էիք ձեռքերը բարձր, սկսում ենք բանը, մեր գործողությունները, այսինքն նույնն են ամեն ինչը, ինչ որ արեցիք 18 թվականին, դուք ստարտ արեցիք 16 թվականին եւ Պավլիկն ասեց Նիկոլին գցեք զիբիլի վեդրոն։ Ու այդ ամեն ինչը ձախողվեց։ Պավլիկը ներսից, գնդի ներսից։ Լավ, արդյոք դուք չեք յուրացրել իշխանությունը 2018 թվականին։ Ես հիմնավոր կասկածներ ունեմ, որ դուք յուրացրել եք իշխանությունը։ Այն ինչ ասում եք բռնի, թավշյա, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, մեկ բառով, իշխանության յուրացում մեկ հոգու եւ մեկ պուճուր խմբակի կողմից։ Իշխանության յուրացում։ Համագործակցելով գործող ոչ դեմոկրատական ավտորիտար ուժերի հետ, համագործակցելով ԱՀՑ եւ այլ հատուկ ծառայությունների հետ։ Արտաքին միջամտության կամ լուռ համաձայնության կամ հենց միջամտության օգնությամբ, պարոն Փաշինյան։ Դարձյալ լսեք Արթուր Համբարձումյանի ուղիղ եթերները Գյումրիից։ Արթուր Համբարձումյանը շատ մանրամասն եւ բազմաթիվ անգամներ էս ամեն ինչին անդրադարձել է, ինձանից 100 անգամ ավելի խորը, ավելի հիմնավորված եւ փաստարկված։ Այնպես որ այս երկրորդ հոդվածն էլ, պարոն Փաշինյան, դուք առնվազն չարաշահել եք։ Առնվազն ես այստեղ տեսնում եմ հիմնավոր կասկած, որ պետքա, եթե չասեմ դուք խախտել եք, բայց այստեղ պետքա մի հատ հələ պետքա քննարկվի այդ հարցը։ Առաջին հոդված. Հայաստանի Հանրապետությունն ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Արդեն իսկ ցույց ենք տալիս, որ իրավական չէ, որովհետև արդարադատությունը առնվազն սելեկտիվ է, երբեմն անմեղ մարդկանց են բանտարկում, օրինակ Միքայել Աջապահյանին։ Սոցիալականի հարցը, ժողովրդավարականի հարցը քննարկեցինք, սոցիալականը հələ թողնենք, որովհետև այստեղ տարընթերցումներ կարող են լինել, բայց ինքնիշխանության վրա եկեք կանգնենք։ Երբ որ դուք Ալիևի ստորագրությամբ Թրամփի հետ ինչ որ բան եք որոշում, հռչակագիր եք գրում, Ալիևի ստորագրությամբ, դա ինքնիշխանության ոտնահարում չի։ Հələ որ այսքանը կասեմ։ Դա ինքնիշխանության ոտնահարում չի։ Ամենաթարմ դեպքից օգոստոս 7 գլուխդ ես գովում։ Դա ինքնիշխանության ոտնահարում չի։ Դիշ ճանապարհ ես տալի նրանց։ Թե երկու վագոն ցորենով մտածում ես, հեսա խաբեցիր։ Չի կարելի ժողովրդին այդ կարգի նախրի տեղ դնել։ Եթե նույնիսկ այս երկրում 800 000 որ խիստ կասկածում եմ իհարկե, 800,000 մարդ քեզ ձայն ա տվել, կամ առաջիկայում, եթե նույնիսկ մի 400,000 մարդ քեզ ձայն ա տալու, հիշիր, 2 միլիոն 200,000 մարդ, 2 միլիոն ու կես մարդ քեզ ձայն չի տվել այս երկրում։ Իսկ դու նրանց բոլորի վարչապետն ես։ Եղավ։ Եւ այսպիսով ամփոփենք։ Սահմանադրական կարգի հիմունքները, գլուխ առաջին, կազմված էին 22 հոդվածից, որոնց երևի թե 80%-ը, 80%-ը Նիկոլ Փաշինյանի կողմից խախտվել են։ Հիմա, ընկեր Գալյան, ինչ ես ասում, էսի սահմանադրական կարգի տապալում ա, թե նենց չէ։ Ընկեր Գալյան, ես ներողություն եմ խնդրում կնոջ հասցեին քննադատություն հնչեցնելուս համար, բայց դուք էլ ձեզ կնոջ պես պահեք, որ մենք էլ զսպվենք։ Եվ պետք չի մեզ էշի տեղ դնել։ Դուք կարող եք ինքներդ ձեզ էշի տեղ դնել, բայց մեզ պետք չի էշի տեղ դնել։ Հիմա սահմանադրական կարգի տապալում ա, թե չէ։ Անկախ նրանից դու ինչ կձևակերպեք, թե որն ա սահմանադրական կարգի տապալումը։ Սահմանադրական կարգի հիմունքները 22 հոդված ա, որից առնվազն 15-16-ը խախտված ա, այ ընկեր։ Այդ սահմանադրական կարգի տապալումը պոզով պոչով ա լինում։ Մնացածը արդեն ձեր իրավագիտական, իրավաբանական մանիպուլյացիաների դաշտում կարող եք անել։ Թերևս այսքանը, հարգելիներս։ Լավ բան ասեմ, այս երկրում կա 2 միլիոն 200 հազար մարդ առնվազն, ով Նիկոլ չի ընտրել։ Ավելին առաջիկա ընտրություններում 26 թվականի ավելի շատ են լինելու մարդիկ, ովքեր Նիկոլ չեն ընտրելու։ Այդ ձեզ լավ նորություն։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն ինձ հանդուրժելու համար։ Այն YouTube-յան կանալները, որ կտարածեն այս տեսանյութը, խնդրում եմ հավանեք այդ կանալներին, գրանցվեք այդ կանալներին, սա էլ կլինի իմ շնորհակալությունը նրանց իմ խոսքը տարածելու համար։ Ցտեսություն, բարի հանգստյան օր բոլորիս։